Սիրելի հետևորդներ, բարևներ, ջերմ ջերմ բարևներ։ Ոնց եք, քեֆ, հալ, տրամադրություն։ Հա, նաև ասեմ, որ ձեր կերած խմածն էլ անուշ լինի։ Ինչ կերել եք, խմել եք, հալալներդ լինի։ Ձեր տանջանքների, աշխատանքների արդյունքն է, որ հավաքվում եք, բարեկամների տներ եք այցելում, ուրախանում, ուտում, խմում, քեֆ, ուրախություն, մի խոսքով։ Դե ինչ ասեմ, ես էլ աշխատանքից եկա, տները մի քիչ հավաքեցի, դե Լիլիթի ուժը ինչքան պատում ա, այնքան էլ անում ա, ես էլ եկա, մաքրեցի, լվացք, մվացք, աման, դասավորեցի ու ասեմ, որ հոգնել ենք այդ նոր տարվա մսերից, տոլմայից, ահա նոր խաշլաման տաքացրեցի, տաք ա տոլման ու որոշել եմ ինչ պատրաստեմ, սպաս, որ հավեսով, հաճույքով հիմա կուտեն։ Ինչու չէ նաև եթե հյուրերը գան, հենց ասես սպաս, իրենք կնախընտրեն սպասը։ Դե արդեն հեշտ, ջուրն էլ եռացել ա, ձավարը լվացել եմ, մեկ ձու, էլ ինչ ենք լցնում, երկու գդալ ալյուր, ուր է մեր ալյուրը, այս էլ մեր ալյուրը, ահա, ալյուրը լցրեցի, աղա, ձավարը լցրեցի, մի հատ լավ խառնեմ և այստեղ ինչ կա, այսա մի քիչ թթվասեր լցնեմ, այս ամանի մեջ ինչ կա, կլցնեմ։ Համ էլ ամանները կազատվեն։ Մի փոքր էլ ջուր, այսպես լավ, սիրուն։ Այստեղ էլի մածուն, կեսն ա, մի քիչ էլ նրանից կլցնեմ։ Այս ամանորին էս սպասն ա, մեկ էլ կարելի ա այդ խաշլամայի մսերով, ինչու չէ նաև այդ արգանակով բորշ էլ պատրաստել։ Ամեն տարի ասում են քիչ կանենք, քիչ ծախսեր, բայց դե արեք ու տեսեք, որ շատ ենք անում, թե ինչի մենք էլ չենք հասկանում։ Այստեղ ջուր լցնենք։ Տերը տա այս տարբերակը երևի օգտագործում եք, սենց ջուրը լցնում եք տաք ու փորձում եք լավ մաքրել։ Սա սենց։ Այս ամանները ես չեմ գցում, պահեմ, որ ընդմիջման համար ուտելիք տանեմ, հարմար ա։ Այնտեղ կգցեմ, պետք լինի։ Լիլիթն էլ իջել ա դուրս, խաղում ա այսօր, էդ ինչ բուք էր, էդ ինչ բուք էր, ճանապարհները փակ էին, դժվար անցանելի։ Մինչև գնացինք հասանք գործի, ոնց են ասում, կես մարդ եղանք, բայց դե հիմա բացվեց մի քիչ ճանապարհները, բայց դե էլի ձյուն է գալու։ Ձյուն, փափուկ ձյուն, ասում էինք ձյուն չկա, բա եկավ, եկավ։ Էս էլ ինչի չի միանում։ Միացավ, մի քիչ էլ երևի ջուր կլցնեմ, որովհետև Մածունն էլ շատ լցրեցի, թթվասեր էլ շատ։ Էսի սենց, հա մի քիչ է ջուր եռացնում։ Հիմա շատերի մոտ, գիտեմ, աշխատանքային ա, արդեն աշխատում են, Աշոտն էլ այսօր գործի, հեսա կգա, ես էլ էի գործի։ Ես էլ այնքան շատ եմ սիրում երեխաների պես պատուհանից նայել։ Ջուրը եռաց լցնեմ, մի հատ Լիլիթին հեսա կտեսնեք։ Գնացինք։ Լիլիթը։ Ահա։ Էն էլ Լիլիթը։ Խաղում են, սահնակ են քշում։ Բարձր տեղ են ճարել շենքի այդ մասում, Լիլիթն ա սահնակը քաշում, ոնց որ թե իրա հերթն ա սահելու, ինչ էլ բան են արել, հարթացրել են աստիճաններ ա տեղ, ձյունը եկել ա հարթ, ահա, նստավ Լիլիթը, նստավ, մի հատ տեսեք, հարթ տեղ ա։ Դե Լիլիթ ջան, քեզ տեսնենք։ Թով կարգով խաղում են։ Մեր բակի երեխաները շատ համերաշխ են, իրար հետ ամառ ձմեռ շատ հավեսին խաղում են, շատ հավեսով խաղում են, չեն կռվում, հաշտ համերաշխ, ամռանը ամառային խաղեր, ձմռանը ձմեռային խաղեր։ Հիմա ով ա Մաքսիմի հերթն ա։ Երևի չեն էլ նկատում, որ իրենց նկարում եմ։ 3 ու 4։ Տենց էինք, չէ՞, փոքր ժամանակ ասում 3 ու 4։ Հիմա իրենցն է։ Լավ, էս էլ մանկական ուրախ խաղերը։ Քիչ կամաց անեմ, չթափի, գնամ հաց բերեմ թռչեմ։ Ոյ, ինչ հացեր են, է։ Ընտիր, փուչիկ, նայեք։ Լավն են շատ։ Ամենավատը գիտեք որն է, որ թրջելու, այդ հաց թրջելու փչիկա, փսիկա չունեմ և ավանդական ձևով եմ անելու։ Ահա։ Ավանդական ձևով։ Կամ էլ այն ժամանակ շիշը այդ ծակում էինք, այդ կափարիչը մանր անցք էր ասեղով ու թրջում էինք։ Դե արդեն մի քանի հատ մնաց, այն որ չարժի, միշտ էլ առնում եմ լավաշը պատրաստի, թրջած, էլ ով ա կանգնում լավաշ թրջում, այսենց։ Էսի էն ավանդական հիշում եմ, դուք էլ հիմա կհիշեք, որ բերում այսպես թրջում էին ձեռքով։ Լավագույն ավանդույթները շարունակվում են։ Նախ այն ժամանակ շոր էին փռում, շորի վրա։ Ով եկավ։ Այ, եկար։ Ինչ է։ Հա։ Ոնց եմ թրջում։ Ինչ է։ Ատամը տա ցավում։ Ինչ ա որ։ Հա, դուրս է գալի։ Ոյ, ահա որ ա ցավում, որ ծլում։ Դեղ տամ խմես։ Քիչ չլցն։ Ահնակ էր քշում։ Քեզ եմ մենակ դնում։ Ես չեմ ուզում։ Ես Ահա, սպասն էլ պատրաստեցի, համեցեք սպաս ուտելու։ Համեցեք, հիմա կասեք, օ, երնեք։ Սպասը, ես ա լցնում եմ տակ-տակ են առածս բաժակների մեջ ու վայելենք։ Իհարկե տանը հյուրեր ունենք, հյուրեր ունենք։ Եվ ես էլ տաքացրեցի մեր ավանդական ուտելիքները, տոլման, լավ ա, չի լղկվում։ Քիչ ա մնացել լավ։ Այն որ հոգնում ես ուտելուց։ Ահա։ Խաշլամա էլ լցնեմ։ Սիրուն։ Այս տանեմ, հետո գամ խաշլաման։ Խաշլաման էլ տանենք, հենց հովեսին եփելո։ Ոսկրոտ կտորներ են, բայց դե համեղ լավաշն էլ կգամ հեսա կկտրեմ։ Էլ ինչ եղավ, անցնել։ Թրջեցի, փափկեց, լավ, տեղը տեղին։ Ես չեմ սիրում, որ շատ են թրջում։ Մի կողմից եմ թրջում, մի երեսն եմ թրջում։ Մի քիչ պետք է չոր լինի։ Չթրջես տենց լղկի, կպնի իրար։ Թրջեմ պատրաստ, մեկ է տեսակ մարդ-մուրդ, որ արագ թրջում ես, պիտի մի քիչ լավ լինի, որ ջուրը քաշի իրան, հավեսին սիրուն լինի։ Պատրաստ։ Թե չէ աշխատանքս Ուտելիքը կարևոր չի, հա։ Հա։ Մի րոպե։ Լիլիթին սպաս եմ լցնում։ Ասնա։ Хватит։ Ա։ Գթալ էլ վերցրու։ Ես тоже գթալ եմ։ Գնամ նստեմ, վայելեմ նոր տարվա ուտելիքներից հոգնած, իսկականը էս սպասն է։ Բեր պամիդոր, վարունգ, բիբար, կտրատենք, դնենք, վարունգը կտրատեցի, լոլիկն էլ հեսա կտրատեմ։ Էդի լավ ա։ Մամ։ Բեր էլի, որ բերել ես։ Բերել եմ։ Ուրեմն լավ ա։ Հա։ Որ բերել ես, ուրեմն մեծ ա, Լիլի, չէ։ Մեծ ա։ Կայն գնամ։ Դրա մեջ դի։ Այս էլ տար մորոլը։ Մորոլը։ Տար։ Անցեք, անցեք։ Անցեք, անցեք։ Օգնում ա, օգնում ա։ Հա, կայն եկամ։ Նստեք, ես բան մաներ եմ բերում։ Դուք այս մեկը սենց արած, հիմա մեկն ա ուզում։ Տուր։ Դե սա հերթով բացեմ ջան, ա, Դե պահեք, ինչ ասեմ։ Անհայատ դե դե։ Էդ էլ Կամերը խում պահենք, Պրի։ Սալա չի հետ։ Ապրի աղջիկը։ Եթե ուզում եք կոնֆետ ունենաք դուք։ Հա։ Տուր։ Եթե մենք ուզում ենք կոնֆետ ունենանք, Պետք է հաղթվածն է։ Եթե մենք ուզում ենք կոնֆետ ունենանք, Ալենը բացում գցում ա, փոքր երեխա ա, հա։ Այսօր շատ հյուրեր ընդունեցինք։ Սա երրորդ պատիժ եկել են մեր տուն։ Եվ ամենավատը գիտեք որն ա, այն որ ուտում, խմում, ուրախանում, զվարճանում, ասում, խոսում ես, բայց վերջում ամենատխուր պահը որն ա, Լիլիթ, սեղանը հավաք։ Մա այդ ամաները լվանում ես դու։ Նեղվում են, որ ուտում են, են որ ոնց են ասում, սեղանի տեսքը գցում են, բա դրած ա ուտելու համար, պետք է ուտեն։ Սիրում եմ, որ հյուրերը գան, են որ արջով վերցնեն, ուտեն, խմեն, հավեսին, քեֆ անեն ու գնան։ Ով գալիս ա, բարով գա, ուտեն, խմեն, վայելեն։ Ամենատխուրը, որ պետք է հավաքենք, հավաքենք ու լվանամ, դասավորեմ, որովհետև վաղը 6-ին պետք է արթնանամ, գնամ աշխատանքի։ Սրանից էլ չենք նեղվում։ Բա, իմ օգնականը Լիլիթը ինձ օգնում ա բոլոր հարցերում։ Լիլիթ, մի հատ տոպրակ, ցելոֆան բեր։ Լիլ, մի հատ ցելոֆան բեր, էս աղբը միանգամից լցնենք ցելոֆանի տոպրակը։ Մի վայրկյան։ Բեր իմ աղջիկ։ Հեսա մեկ վայրկյանում կհավաքենք։ Հիմա ես ու Լիլիթը, սիրելի հետևորդներ, այ այս սեղանը։ Օ, այսօր կատուները կուշտ փորով մնաց։ Հա, մի հատ կատու է մնացել Լիլ։ Այ այս սեղանը պետք է բերենք տեսքի։ Տեսքի պետք է բերենք, մաքրենք, դասավորենք, են ոնց են ասում, կարևորը ուրախ տարի լինի, առողջ լինենք։ Այս ինչա մեկ վայրկյանի աշխատանքը։ Ես բանը գցեմ կատուներին։ Լիլիթ, մի հատ մեծ տոպրակ բեր։ Բա օվալը բանանը ամաները Հə? Բարձր բարձր ասենք մեր սիրելի մայրիկը։ Այո, ես կլվանամ, ես չեմ նեղվում, հիմա արագ։ Մամա, մի քանի րոպե առաջ լացում էր, ասում էր, ես չեմ ուզում ամանները լվանամ։ Չէ, ես կլվանամ։ Նազը խաբել է։ Միսը թող տանեմ կատուներին։ Ինչը։ Միսը։ Եվ աղբի տոպրակ բեր, որ իմանանք, որը որտեղ ենք գցում։ Էս օղին կա, էս իստե։ Մամ, Հա, այսօր ջան։ քեզ վատ նորություն ունեմ ասելու։ Հա? Բացի։ Ուրախ ես նոր տարին, որ եկել է, մայր։ Իհարկե, մեկ տարով էլ մեծացանք, ինձ ներեն, արջուկն ու նապաստակը, մեկ տարով էլ մեծացանք։ Բաժակները բանալ գամ։ Հա, դա այսքան աման, գիշերվա ժամը 1-ն է, հա, աման եմ լվում ճաշարանում, չկա էլ։ Եվ ահա, սիրելի հետևորդներ, րոպեներ անց իմ խոհանոցը մաքուր է։ Հա, Պատականդ միացրել եմ, կարոս որ խնդրեմ։ պատահական չես Ուզեցի միացել։ նայի։ Այս պատահականի բան չի։ Ա, դա էլ չանես։ Ահա, եւ բոլոր բաժակ, օպսե, մաքրեցի, լվացի եւ հիմա գնում եմ հյուրասենյակը փոշեկուլով մաքրեմ եւ գիտեմ, սիրելի հետևորդներ, բոլորի տներում էլ նույն վիճակն է։ Եփում, թխում, պատրաստվում ենք, չարչարվում ենք եւ ամենակարևորը ձգտում ենք, որ մեր հյուրերին լավ հյուրասիրենք, ուրախ անցկացնենք, էդ ա մնում է այս պահն ա, հո ամեն օր նոր տարի չի լինում, նոր տարի հո ամեն օր չենք նշում, այնպես որ, սիրելի հետևորդներ, ինչքան էլ հոգնած կլինեք, դժվար կլինեք, մի տրտանջացեք, ուրախ անցեք դեպի 2026 թվական։ Ես բոլորիդ շատ սիրում եմ, սիրելի հետևորդներ, եւ շնորհակալություն ջերմ բարեմաղթանքների համար։ Նորից ու նորից ասում եմ, բոլորիդ նոր տարին շնորհավոր, ձեր սրտի ուզածով ձեզ տա Աստված, եւ ասում եմ բարի գիշեր, բարի գիշեր, լավ եղեք։